խնդիրը, խնդիրը նրանում էր, որ բավականին մեծ հոսքեր ունենք, դուք լավ գիտեք, մենք Պարսկաստանի հետ, հատկապես նույն Մեղրի սահմանային կետով եւ այդ հոսքերը որոշակի կարող էր հետագայում անկառավարելի դարձնել, որովհետեւ դեպքերի զարգացումը ցույց տվեց, որ հնարավոր է, որ այդ հոսքերի ընթացքում մենք չկարողանայինք լիարժեք այդ 14 օրյա հսկողությունը սահմանել եւ ժամանակավորապես, ինչպես արդեն նշված, մոտ 2 շաբաթով իրավիճակը հետագայում գնահատելով որոշակի սահմանափակումներ գնաց։ Սա չի նշանակում, որ մենք չենք վերահսկելու նաև մյուս երկրներից, ասենք նույն Իտալիայից եկող քաղաքացիներին, նույն Կորեայից, Ճապոնիայից, բայց հաշվի առնելով Պարսկաստանի հետ անմիջական կապը եւ հոսքերը, որոշում կայացվեց եւ ես ինչքանով դուք տեղյակ եք, ոչ միայն մեր երկիրը, այլ նաեւ մի շարքալ երկրներ, որոնք ունեն մեծ հոսքեր, դա հնարավոր չի լիարժեք կառավարելի դարձնել, դա համար որոշակի սահմանափակումներ է գնում եւ այդ սահմանափակումները միանշանակ աշխատանքներ են տարում համատեղ մեր գոլեգաների հետ, հետագայում ընթացքում իրավիճակը գնահատելու մասով, այսինքն դա ժամանակավոր գործընթաց է, որպեսզի ռիսկը փորձենք նվազեցնել, սա է ամբողջ իմաստը։